Նորարեշի 50-րդ փողոցում կեսգիշերից կարծես ցեխոտ վարդավառ է։ Բնակիչները դույլերով կեղտաջուր են դատարկում տներից։ Ողջաբերդ գետի հենապատն է փլուզվել։ Մարդիկ չգիտեն ճահճի վերածված տները ինչպես մաքրեն։ Սանսանցի, որ պատերը տեսնեք ինչ վիճակի միջը, ահա որ չգիտեմ, ասելիք չի վիճակը։ Ասում եմ 535 քառակուսի մետրա, լրիվ 1.5 մետր ջուր է։ Այսպես քայլում եք ու ջուրը դուրս է գալի, տեսեք դուք էլ կզգաք։ Տեսեք ոչա ուրեք։ Վնաս է, հետո կերևա։ Ամբողջ ցանկապատը շուրա եկել հայաթի մեջ։ Լսեք նայեք։ Նոր արեշցիները խորտակված տներն են փորձում փրկել։ Կեսգիշերին են նկատել տներ լցվող ցեղաջրերը, դիմացն առնելն անհնար էր։ Փլուզվել է Ողջաբերդ գետի հենապատը, հորդառատ անձրևն էր փլուզել, թե թաքնված այլ պատճառներ էլ կան։ Նոր արեշի 50-րդ փողոցի բնակիչների մեծ ամասնությունը պնդում է, հեղեղի հետևանքը չպահպանված նորմերով շինարարությունն է, խողովակ է պայթել։ Նոր մենք իմացանք, որ շինարարությունը է եղել վերևում ու ինչ-որ տրուբայի ատրակել, մանրամասերը ընդհանրապես չգիտենք։ Կանալի պատնեշը փուլ է եկել, հետո ընդ ինչ-որ բան կա տրուբային դրել, որ ինչ-որ բան ունի, այն այդ տրուբը փակվել էր, լցվել էր այդ բան, շինարարությունը սելավատարը բան չեն արել, կանոնները չեն պաշտպանել, սելավատարը տրակել է, այսինքն մենք էլ 70 տարվա մեր հավաքածը բան մի քանի ժամվա մեջ հեչեղան։ Սա անդրևի ջուր չէր, սա գետի կամ ինչ-որ տենց գետարի մնացորդներ, որտեղ տիղմը ամբողջը տեղից է եկել, էլի։ 77-ամյա հարություն պապը մի կերպ է քայլում վտանգավոր ցեխերի միջով, միակ օգնողը կինն է։ Մանդով եկացա, որ բնական կարիք անեմ զուգարանը, տեսա ոտերիս տակ ջուր է։ Կնոջս եմ արտացրել, ասում եմ եկացել է, տես, մեկ էլ տեսա ջուրը շատացա։ 60 տարի է ես տեղ եմ ապրում, 77 տարեկան մարդ եմ, 60 տարի է ես տեղ եմ ապրում, սենց բան չեր եղել։ Հիմա մեր տունը այսենց չեր էր, գիշերը ժամի մեկից ամուսիններով ջուր ենք կրել ու ջուր ենք դադարել, պատկերացրեք։ Կարևոր չէ աղետի մասշտաբը, օրը ոչ աշխատանքային է, մարդիկ բողոքում են, պետական կառույցները մատը մատին չեն տալիս։ Համայնքապետարանից ոչ մի բան, այսօր էլ ոչ աշխատանքային է, համարով չենք կարող զանգել, Վեոլա ջուր զանգեցինք, ասացին աշխատանքային ժամին կմոտենան, բայց տեսնում եք արդեն 12-ն անցա, ոչ մի գործ անող չկա այս պահին։ Ոչ մեկ չի առաջի մարդը դուք եկեք, է։ Այդտենց նայք ժամը, այդ գիշերվանից չենք քնեմ մի րոպե, հել ենք չի պրծնում, չենք անում, անում ենք չի պրծնում։ Չի գալի, քաղաքապետարանը չի գալի։ Ոչ մի ոչ մի բան չի անում։ Հիմա այդպես մարդու պատվալը սաղ ջուր է լցվել։ Կլիմայագետը զգուշացնում է, հատկապես այս ամիսը տեղում նա շատ է լինելու։ Տաք ու արևոտ օրերի մասին առաջիկայում պետք է մոռանալ։ Հայաստանում մինչև մայիսի 7-ը անձրև և ամպրոպ է սպասվում։ Հնարավոր է նաև կարկուտ, աստիճանաբար կցրտի 7-10 աստիճանով։ Մենք ունենք լավ արտահայտված խոնավ ժամանակահատված հենց այս ամիսներին, խոսքը վերաբերում է ապրիլ, մայիս, ընդհանուր մինչև հունիս ամիսները։ Մոտ, եթե թվերով ասենք, մոտ 80-ից 90 մմ-ի չափ է կազմում մայիս ամսական տեղումների նորմալի նկատի ունեմ։ Եվ շատ շրջաններում, գրեթե գերակշռող շրջաններում, հենց ամենաշատ ամսական տեղումները թափում են մայիս ամսը։ Երևանի կենտրոնն էլ վերածվել էր Տիտանիկ ֆիլմի նկարահանման հրապարակի, մայրաքաղաքը լողում էր ջրի մեջ։ Զարուհի Սահակյան, Նորայ Շարբաթյան, Լինա Պողոսյան և Առաքել Օհանյան, Հայլուր։